Փաշինյան պահի, որտեղ հիմա միլիցիաների ոնց են տրամադրում։ Էսի Ադրբեջանը չի, չի։ Դարձ, քայլով մարշ։ Ժողովուրդը պահի, որտեղ հիմա միլիցիաների ոնց են տրամադրում։ Էսի Ադրբեջանը չի, չի։ Դարձ, քայլով մարշ։ Հողերը հանձնելու, թեքեմ ձեր երեսին, այդքան զինվոր չկանգնացրու։ Մեր 5-6 հազար երեխեքը մահացան, մինչև օրս դիերը չեն գտնում։ Թեքեմ ձեր երեսին։ Ուղղակի ցավ ենք ապրում, որ նման քաղաքապետ ունենք, նման վարչապետ ունենք, որ հայ ժողովրդի դեմ ինքը կարա սենց ոստիկան հանի, որ հարցի լուծում տա։ Ուղղակի Ոստիկանական խումբը թող չկանգները տեղ։ Սաղն էլ հայ մայրերից են ծնված, այսօր կայնել են հայ մայրերի տեղը, թող կանգնեն։ Այսօր սաղս մեր գործը թողել ենք, ստացած աշխատավարձներս 70,000 դրամ, էդ էլ թողնենք, եկել ենք, հասել ենք այստեղ, սաղ օրը խաշլամա ու խորոված ա ուտում, մարդը ցամաք հացի կարոտ ա։ Կուշտը սովածին չի հասկանում, հեչ մի Ինչ որ խոսա։ օպերացիա է նախատեսվում իրականացնել։ Ես սենց գամ ստեղ կանգնեմ։ Հա, կարում է չանեն տանեն, վախտին բանը, չպայմեցին Փաշինյանին սենց հավաքեն տանեն, որ Հասկացա, բայց երևի Երեխեն վտանգ։ Էս պահին ինքնուճուրս վտանգի տակ թողել են տունը։ Ոչ մեկ երեխեն Ուր է Ավինյանը, թող գա, թող գա պատասխան տա Ավինյանը, խաբեբա։ Մենք զինվորներ ունենք դիրքերում, ում համար են գնում։ Աթոռի կռիվ են անում, իրանց աշխատավարձը ստանալու համար, խաբեբա Ավինյան։ Ոստիկանական խումբը թող չկանգները տեղ։ Սաղն էլ հայ մայրերից են ծնված, այսօր կայնել են հայ մայրերի տեղը, թող կանգնեն։